Բարև ձեզ, տանկագին բարեկամներ, սիրելի արինակիցներ, եթերում աշխարհակահայական զարգերակն է։ Անցնող շաբաթը գրանցել է տարբեր զարգացումներ, եւ հետաքրքիր, եւ մեզ համար ոչ հաճելի, բայց բոլորն էլ կարևոր են, որպեսզի իմանանք եւ պատրաստ լինենք այլ զարգացումների։ Խոսելով Արցախի մասին, Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման մասին պետք է նշենք, որ Ադրբեջանը շարունակել է իր հակահայկական քաղաքականությունը, հրետորաբանությունը, ոչ կառուցողական կեցվածքը։ Բայց այս համատեքստում թերևս անցնող շաբաթվա ամենասկանդալային եւ աղմուկահարուց երևույթը եղել է ԱՄՆ դեսպանի հայտարարությունը, Հայաստանի Հանրապետության Քրիստինա Քվինի։ ԱՄՆ դեսպանը փաստորեն ընդգծել է, որ ԱՄՆ-ի համար Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորումը դիտարկվում է որպես արցախահայության ինչ որ իրավունքների եւ անվտանգության ապահովումը Ադրբեջանի կազմում։ Սա իհարկե շատ աղմկահարույց, շատ վատ հայտարարություն է, մի հայտարարություն, որը հարվածում է ժողովրդավարությանը, հարվածում է մարդու իրավունքներին, իսկ ԱՄՆ-ն որպես համաշխարհային ժողովրդավարության առաջնորդ նման հայտարարություններ անելը իհարկե հարվածում է նաև բուն ԱՄՆ-ին։ Հիմա կուզենայինք հարց տանք Տիկին դեսպանին։ Տիկին դեսպան իսկ Կոսովոն չի կարող լինի Սերբիայի կազմում ուղղակի անվտանգությունը իրավունքները ապահովելու տարբերակով։ Ինչի՞ եք ռմբակոծել Սերբիան, այդքան ավերվածություններ, զոհեր պատճառել։ Իսկ Թայվանը չի կարող միանալ մայր Չինաստանին։ Առավել ես, որ Չինաստանը երբեք Թայվանում որևէ բռնի ակցիա չի իրականացնում, սա նույն ժողովուրդն է, եւ պրակտիկորեն ցույց է տվել, որ գոյություն ունի մեկ պետություն, երկու համակարգ այդ բանաձևը, որի մեջ եւ կապիտալիստական Հոնկոնգն է, Մակաոն է եւ սոցիալիստական կամ շուկայական տնտեսությունից սոցիալիստական Չինաստան։ Հետո նորմալ աշխատում է, չէ՞։ Իսկ ինչի իրենց կարելի է մեզ չէ։ Բազմաթիվ հարցեր կա։ Ոմանք կարող են նույնիսկ մտածել, որ միգուցե հնդկացիների ռեզերվացիայի տարբերակը կիրառենք Արցախում։ Հիշում ենք, որ հնդկացիները Ամերիկայում ինչ օրում ընկեցին, չէ՞, տեղաբնիկները։ Այսինքն սա շատ վատ հայտարարություն է։ Բնական է ադրբեջանական լրատվամիջոցներում անմիջապես գովաբանել են այս հայտարարությունը, մեծ քանակությամբ արտատպել են տարբեր տեղերում, հարթակներում, թե էլեկտրոնային, թե տպագիր, իհարկե հրճվել։ Ինչ պետք է մենք անենք? Շատ սառնասրտորեն, առանց հիստերիայի մեջ ընկնելը, պարզապես ասենք, որ սա անընդունելի է, բայց իհարկե նման քաղաքականությունը նաև պարտադրում է մեզ, մեր սփյուռքին, նաև մեր փառապանց սփյուռքին, որպիսի վերանայի իր ռազմավարությունն ու մարտավարությունը առհասարակ, որովհետև մենք միշտ հիմնվել ենք արժեքների, արդարության, այսպիսի գաղափարների վրա, իսկ այս դարաշրջանում, որը կարելի է կոչել մեր աշխարհակահայական դարաշրջան, այս ամենը չի աշխատում։ Դեպաբար պետք է սկզբունքայնորեն շարունակենք մեր պայքարը եւ մեր արժանապատվությունը թույլ չտանք, որ որևէ մեկը ոտնահարի։ Իսկ Ադրբեջանը զուգահեռ հատկապես ցնցված լինելով, հրճված լինելով նման հայտարարությունից շարունակում է իր քաղաքականությունը։ Այսպես եղանակի տեսությունը, օրինակ ադրբեջանական հերոստատեսությունը, արդեն Երևանը, մնացած տարածքները ներկայիս Հայաստանի Հանրապետության պատկերվում է որպես արևմտյան Ադրբեջան։ Ինչ կասի սրան ԱՄՆ դեսպանը եւ մնացած դեսպանները։ Եվ որևէ մեկը մտածում է, որ եթե Արցախի մազը ծռեց, Հայաստանի գլուխը մնալու է, կգլխատվի մայր Հայաստան։ Բավականին ակտիվ է Ռուսաստանը անցնող շաբաթվա ընթացքում։ Այստեղ հարկ է նշել Դմիտրի Մեդվեդևի գրառումները։ Դմիտրի Մեդվեդևը Ռուսաստանի Դաշնության Անվտանգության խորհրդի նախագահի Պուտինի տեղակալն է։ Եվ ընդհանրապես վերջերս շատ ակտիվ է տարբեր սոցիալական հարթակներում եւ իր հնչեցված գաղափարները նաեւ պետության տեսլականն է։ Նա ասել է, որ գրառում անելով Telegram-ում, Twitter-ում նշել է, որ միջուկային պատերազմը սա ոչ թե տեսական,
մի գաղափարը, այլ շատ մոտ է իրականությանը, որ արդեն մեկ անգամ եղել է նման բան, խոսքը վերաբերում է 1945 թվականի, երբ որ ամերիկացիները ռմբակոծել են Ճապոնիան, եւ ինչի՞ չէ, եթե հարկ եղած դեպքում պետք կլինի, դա արդեն տաբու չէ, ասենքը կարելի է լինելու նաև կիրառել նման զենք։ Ինչ է սա, նախազգուշացում, թե իսկապես իրավիճակը բարդ է, ցույց կտա ժամանակը։ Իսկ այդ ընթացքում Ուկրաինայում պատերազմական գործողությունները շարունակվում են։ Հրթերակոծվել է, ռմբակոծվել է Կիևը ուժգին ձևով, իսկ Լվով քաղաքում ոչնչացվել է Ուկրաինայի ցամաքային զորքերի ակադեմիայի շենքը, ըստ որոշ տվյալների այնտեղ տեղակայված են եղել արտասահմանյան տարբեր վարձկաներ, այդ թվում նաև կարևոր պաշտոնյաներ, սպաներ, գեներալներ, ինչպես նաև տարբեր տիպի զինտեխնիկա, այդ թվում նաև բրիտանական Challenger տանկեր։ Ասեն, որ Ուկրաինայում ընդհանրապես որոշ նոր գործընթացներ են տեղի ունենում, ինչպես նաև արևմուտքում առհասարակ։ Ուկրաինացիները փորձում են իրենց հակահարվածի անհաջողությունները բարձել արևմուտքի վրա։ Նման հայտարարությամբ հանդես եկավ մի քանի օր առաջ Զելենսկու նախկին խորհրդական Օլեքսի Արեստովիչ։ Այս մարդը բավականին ազդեցիկ է Ուկրաինայում, չնայած հիմա չի զբաղեցնում խորհրդականի պաշտում, բայց այնուամենայնիվ մեծ ազդեցություն ունի այնտեղ, եւ նա մեղադրել է արևմուտքին, որ դյուրին կերպով չեն մոտենում այդ գործընթացին։ Իսկ Ռուսաստանը հայտարել է, որ մեծ վտանգ կա, որպեսզի Զապարոժիայի ատոմակայանը դառնա թիրախ եւ նույնիսկ պայթեցվի ուկրաինական բանակի կողմից։ Եթե դա տեղի ունենա, իհարկե շատ մեծ խնդիրներ է առաջացվելու ոչ միայն Ուկրաինայում, այլ նաեւ շատ ու շատ երկրներում, որտեղ ռադիոացիայի տարածումը հսկայական է լինելու, սա շատ մեծ ատոմակայան է, եւ եթե իսկապես այնտեղ ինչ որ բան եղավ, բազմաթիվ երկրներ տուժելու են։ Ասեն, որ սա լոկ տեսական գաղափարներ չեն։ Օրինակ, երբ որ Կախովսկայա հիդրոէլեկտրակայանը պայթեցրեց, մենք գիտենք ինչպիսի ավերվածություններ հետ ունեցել, բայց մի քանի օր առաջ Աբխազիայի ափին մարդիկ գտան մի քանի սատկած խոզի դիակներ, լեշեր, որը պատկերացնում եք եկել է Ուկրաինայից։ Իսկ պատկերացրեք, ինչ կլինի, եթե պայթի Զապարոժիայի ատոմակայան։ Այդ բոլոր ծովային հոսանքները եւ այլ հասցնելու են տարբեր երկրներ, ինչեւ միջերկրական ծով։ Շատ հետաքրքիր էր նաեւ Զելենսկու այցելությունները տարբեր երկրներ։ Նա կրկին այցելեց մի շարք ՆԱՏՕ-ի անդամ երկրներ եւ զենք ու զինամթերք խնդրեց։ Այստեղ ամենահատկանշականը նրա այցելությունը Բուլղարիա։ Բուլղարիա այցելելու ժամանակ հանդիպել է նախագահ Ռումեն Ռադևի հետ եւ շատ կոշտ եւ ինչ որ կերպ նաեւ ոչ հաճելի երկխոսություն տեղ ունեցավ։ Բուլղարիայի նախագահը նշեց, որ Բուլղարիան չի մատակարարելու որևէ զենք Ուկրաինային, որտեղ իրենք են կարիք զգում, բացի դրանից նշել է հետևյալ գաղափարները, որ բոլորը խոսում են հաղթանակ, բայց իրենց պետք է խաղաղություն, որ զենք մատակարարելով հնարավոր չէ հարցը կարգավորել, բեկում մտցնել, որ ընդհանրապես այս հակամարտությունը ռազմական լուծում չունի։ Նաև Բուլղարիայի նախագահը նշել է, որ իրենք մտահոգված են պատերազմով եւ այս պատերազմում Ուկրաինայի բուլղարացիների զոհերով։ Սա իհարկե որթովեցրել է Վլադիմիր Զելենսկուն եւ տեղի ունեցել նույնիսկ լեզվակռիվ։ Շատ այսպես վատ է վերջացել այդ հանդիպումը, բայց այս ամենը ցույց է տալիս, որ արևմուտք եւ ՆԱՏՕ երկրները նույնպես եւ ի վիճակի չեն եւ չեն ուզում մտնել այս շատ ծանր եւ շատ տնտեսապես թանկ ավանտյուրայի մեջ։ Տեսնեք, ինչպես է զարգանալու այս իրավիճակը։ Բայց տեսեք, անկախ ամեն ինչից, կան որոշ զարգացումներ Ուկրաինայում, որոնք ցույց են տալիս, որ այդ երկիրը իսկապես պետական քաղաքականությունը եւ գաղափարախոսությունը այնտեղ լուրջ խնդիրներ ունի։ Այսպես Ուկրաինայի պաշտպանության նախարար Ալեքսեյ Ռեզնիկովը հայտարել է հետեւյալը, որ արևմուտքը պետք է զենք մատակարարի Ուկրաինային, նաև նրանով, որ Ուկրաինան իդեալական փորձադաշտ է զենքերը տարբեր տիպի զինատեսակներ եւ զենքեր փորձարկելու համար։
Musa vorive sahmani mes chi tegavorvu. Այսինքն երկրի պաշտպանության նախարարը իր սեփական երկիրը եւ իր ժողովուրդը դարձնում է փորձադաշտ, երբ որ այդքան զոհեր կան Եվրազմիդաշտում, ամենուր հարյուրավոր, հազարավոր գերեզմանոցները ընդհանրապես Ուկրաինայում ամեն քաղաքում, ամեն բնակավայրում կան, եւ նման մարդիկ հայտարարում են, որ իդեալական փորձադաշտ է իրենց երկիրը զենք ստուգելու համար։ Սարսափելի երևույթ է։ Նման կառավարությունը չի կարող երկրի անվտանգությունը ապահովել։ Սա ակնհայտ է, սարսափելի երևույթ է։ Եվ այս ամենի ֆոնին Վլադիմիր Զելենսկին կոչ է անում Վրաստանին վերադարձնել իրենց Միխայել Սաակաշվիլին։ Գրում է այդպես իրեն Թվիտերյան էջում։ Նույնիսկ Վրաստանի դեսպանին են հետ ուղարկում Թիֆլիս։ Ամեն ինչ վերջացել է, մնացել է Սաակաշվիլու խնդիրը։ Այս ամենը ցույց է տալիս իրոք իրական պատկերը այնտեղ։ Բնական է, վրացիները սա շատ վատ ընդունեցին եւ մերժեցին այդ առաջարկը, իսկ վրացական երազանք Վրաստանի իշխող կուսակցության նախագահ Իրակլի Կաբախիձեն մի հետաքրքիր հայտարարություն արել։ Նա ասում է, մի երկու օր առաջ է արել այդ հայտարարությունը, որ վրացական ընդդիմությունը սպասում էր, որ Ռուսաստանում քաղաքացիական պատերազմ սկսվի, Պրիգոժինի այդ զորքերի հետ կապված, եւ հարձակում գործեն հարավային Օսիայի, Աբխազիայի վրա եւ նույնիսկ գրավեն Սոչի։ Շատ է տակի զարգացում։ Մենք տեսանք, որ ադրբեջանցիներն էին փորձել դրանով օգտվել այդ բետոնի այդ պատնիշները տեղավորելով Լաչինի միջանցքում։ Հիմա էլ Վրաստանը նույնպես դրան սպասում էր։ Եվրոմիության ղեկավարությունը կրկին հանդես եկավ մի շարք հայտարարություններ, որը որևէ բանով չի նպաստում կայունության եւ խաղաղությանը։ Նրանք հայտարարեցին, որ մասնարարպես Ուրսուլա ֆոն դեր Լայեն, որ որևէ մեկը չի կարող նույնիսկ պատկերացնել, որ Ուկրաինան եւ Մոլդովան չեն լինելու Եվրոմիության անբաժան անկախտելի մասը։ Հայտարարություն, որը կարող է ոմանց ոգևորել, բայց որը անպայման արյունահեղությամբ է ավարտվել։ Բավականին ակտիվ էր այս անցնող շաբաթվա ընթացքում Իրանը։ Այսպես Իրանը դարձավ Շանհայի կազմակերպության լիիրավ անդամ։ Ասեմ, որ Շանհայի այդ համագործակցության կազմակերպությունը գագաթնաժողով կազմակերպեց, օնլայն էր, բնական է, բայց 23-րդ այդ համաժողովը կարելի ասել պատմական էր, որովհետև Իրանը դարձավ, ինչպես արդեն նշվեց, նրա լիարժեք անդամ։ Ընդհանրապես շատ կարևոր է սա, Իրանի դրոշը բարձացվեց Շանհայի կազմակերպության այդ երկրների դրոշների կողքը, իսկ նախագահ Ռայիսին հայտարարեց, որ սա պատմական քայլ է։ Նաև Իրանի արտգործնախարարը այցելեց Բաքու։ Խոսքը վերաբերում է չմիավորված երկրների կազմակերպության գագաթնաժողովին, որը տեղի ունեցել Բաքվում, եւ Հոսեին Ամիր Աբդուլլահյանը հանդիպեց նաև Իլհամ Ալիևի հետ։ Քննարկվեցին տարբեր հարցեր։ Նա նշեց, Իրանի արտգործնախարարը, որ Իրանը ողջունում է խաղաղության գործընթացը եւ այլը, ուզում է, որպեսզի հակամարտությունները եւ բոլոր հարցերը խաղակարգորեն, բայց դեմ է սահմանների փոփոխությանը։ Նու հետաքրքիր զարգացում է։ Իհարկե, թանկագին հարենակիցներ, վերջի օրերի երևի ամենակնարկվող թեմաներից է Ֆրանսիայում տեղի ունեցող գործընթացները։ Մասսայական բողոքի ակցիաներ, գրեթե քաղաքացիական պատերազմ է կարծես թե սկսվել։ Հարյուրավոր մարդիկ վիրավորվել են, հարյուրավոր մարդիկ ձերբակալվել են, գրեթե ողջ ոստիկանությունը ոտքի է հանվել։ Տարբեր քաղաքներում, ողջ Ֆրանսիա, նույնիսկ Մարսելի հանրահայտ Ալկասար գրադարան, որը ամենամեծն է Ֆրանսիայում, հրկիզվեց։ Փոքրիկ երեխաներ գոռում են Ալլահ Ակբար, ծայրահեղականությունը իսկապես աննախադեպ աճ է գրանցել։ Տարբեր տիպի մարդիկ, հատկապես միգրանտներ, գրավում են Ֆրանսիայի խորհրդանշները։ Օրինակ, Հանրապետության հրապարակում միգրանտները գրավել են կարևոր արձաններից մեկը։ Եվ շատերը ասում են, որ սա գաղութացվածների կողմից նախկին գաղութի գաղութացումն է։ Այս ամենի ներքո նաև մենք տեսնում ենք, որ Ֆրանսիայում ծայրահեղական ուժերն են ակտիվանում, ճիշտ է, ոչ այնքան մեծ ծավալով, ինչքան որ հակառակ
ճամփարն է, բայց իրապես իրավիճակը շատ բարդ է։ Այս իրավիճակում շատ է հետաքրքիր լսել զարգացած նորմալ adekvat մահմեդական գործիչների, ինչ են իրենք մտածում դրա մասին։ Եվ այստեղ շատ է հետաքրքիր իմամ Թահիդիի կարծիք, որը շատ հայտնի իմամ է, աստվածաբան է, իհարկե ոչ միանշանակ է ընդունում, բայց կարևոր գաղափարներ է ասում։ Ուրեմն իմամ Թահիդին ասում է հետևյալը, որ մեղքը կայանում է նրանում, որ արևմուտքը ժամանակին, այդպես էլ ասում է, աղբը մահմեդական երկրներից բերել հասցրել է Եվրոպա, որովհետև պետք էր էժան աշխատուր, բայց այդ մարդիկ, ովքեր եկան Եվրոպա, նրանք այն կատեգորիաներն են, որոնք իրենց երկրներում պահվում էին, կողպված էին պահում, որովհետև վտանգավոր էին, չէին ուզում աշխատել, ամբիցիաներ ունեն, այսինքն թափթփուկներ էին իր ասելով։ Հիմա նրանց բերել են, իսկ նրանք չեն ուզում աշխատել, նրանք ուզում են իշխանություն, նրանք ուզում են բարիքներ, եւ հիմա ստեղծվել է այս իրավիճակ։ Արևմուտքն էլ թուլանում է այս ֆոնին, ուժեղանում է նաեւ ծայրահեղականությունը։ Եզրափակել է իմամը հետևյալ խոսքերով. «Ինչ պատրաստել եք, կերեք»։ Հետաքրքիր բան է։ Բավականին հատկանշական զարգացում տեղի ունեցավ Ղազախստանում։ Ղազախստանի խորհրդարանի մի խումբ պատգամավորներ դիմեցին իրենց ռուսական գործընկերներին վերանայելու և վերսկսելու սիբիրյան գետերի հունների փոփոխությունը և դեպի ղազախական անապատներ նրանց տեղափոխել։ Սա իհարկե շատ հայտնի մի պրոյեկտ է, որը դերևս ցարական Ռուսաստանում է մշակվել, հետո խորհրդային միությունը, վերջին անգամ մոտ 15-20 տարի առաջ Մոսկվայի քաղաքապետ Լուշկովն է այդ գաղափարը նորից վերակենդանացնել։ Եվ հիմա ղազախները նորից են ուզում դա վերակենդանացնել, իհարկե շատ աշխատատար և ֆինանսատար գործընթաց է, բայց եթե դա լինի, նոր որակ է հաղորդվելու գյուղատնտեսության զարգացմանը, էկոլոգիական իրավիճակին, բայց իհարկե նաև Ռուսաստանը ստանալու է մեծ լծակներ ազդելու այդ տարածաշրջանների վրա։ Իսրայելում էլ բավականին թեժ իրավիճակը, նույնպես Ջենին քաղաքում շարունակվում են հակահաբեկչական գործողությունները, Նետանյախուն հայտարել է, որ որևէ փողջիջման չի գնալու, ոչնչացնելու են ահաբեկիչներին, այնտեղ իհարկե կան նաև բազմաթիվ անմեղ զոհեր, հազարավոր պաղեստինցիներ թողել են իրենց տները, կան զոհեր, կան վիրավորներ, չէ, շատ բարդ է։ Հետաքրքիր է այստեղ Թուրքիայի մոտեցումը, այսպես Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հական Ֆիդանը հայտարել է, որ միակ բանաձևը, որ կարող է կարգավորել և հանգուցալուծել այդ բարդ իրավիճակը մեր ձար արևելքում, դա պաղեստինի պետության ճանաչումն է աշխարհի կողմից արևելյան Երուսաղեմ մայրաքաղաքում։ Տեսնում եք, ինչ սկզբունքային է մոտենում։ Հետաքրքիր զարգացումներ տեղի ունեցան նաև չճանաչված երկրներում։ Թայվանում մեկնարկեցին լայնածավալ զորավարժությունը տարբեր տիպի զենատեսակների, օդուժ, ռազմածովային ուժեր և բնական է ցամաքային։ Հիմնական նպատակը պաշտպանել Թայվանը հնարավոր չինական ագրեսիայից, թեպետ չինացիները դժվար թե հարձակվեն։ Այնուամենայնիվ, Սոմալիլենդի շուրջ հետաքի զարգացումներ տեղի ունեցան։ Այսպես Մեծ Բրիտանիայի խորհրդարանում առաջի ընթերցմամբ անցավ Սոմալիլենդի ճանաչման օրենքի նախագիծը։ Շատ հետաքրքիր բան է։ Երկրորդ ընթերցումը տեղի կունենա սուն թվականի նոյեմբերի 24-ին։ Եվ ոչ միայն Մեծ Բրիտանիա, Ֆրանսիան է նաև այս ուղղությամբ ակտիվացել։ Այսպես Ֆրանսիայի Սենատի արտաքին հարաբերությունների և պաշտպանության կոմիտեի փոխնախագահ Օլիվեր Կադին հայտարել է, որ անպայման Սոմալիլենդը պետք է ճանաչվի։ Նոր զարգացումները չի նշանակում, որ անպայման ճանաչվել է, բայց չի բացառում, հետևենք և տեսնենք։ Ակտիվ քաղաքականություն էր վարում վերջին օրերին նաև Աբխազիան։ Աբխազիայի արտգործնախարը այցելել է Հյուսիսային Կիպրոս, հանդիպել է այնտեղ տարբեր մարդկանց հետ, պաշտոնական վարկած այն է, որ քննարկում են ինչ-որ ներդրումներ, բայց բնական է չի բացառում, որ քննարկվեն նաև երկկողմ ճանաչման գործընթացը և այլն, թեպետ դժվար թե Հյուսիսային Կիպրոսը ճանաչի Աբխազիան, Թուրքիայի գործոնը կա, Վրաստանի հետ հարաբերությունները, բայց այնուամենայնիվ հետաքրքիր զարգացում է։ Մի գուցե նաև Հյուսիսային Կիպրոսը փորձի, որպեսզի ստանա Աբխազիայի ճանաչումը, ինչը կնշանակի նաև, որ ինչ-որ կերպ դրան դեմ չի նաև Ռուսաստանը, սա էլ է շատ բարդ, բայց պետք է հետևենք և տեսնենք։ Ասեմ նաև, որ Ռուսաստանի դաշնային խորհուրդը հուլիսի 5-ին վավերացրեց Աբխազիայի հետ համատեղ
քաղաքացիության օրենքը Ռուսաստան։ Այսինքն եւ Աբխազիա եւ Ռուսաստանի քաղաքացիները կարող են ունենալ երկու երկրների քաղաքացիություն։ Ինչը թույլ է տալու նրանց ծառայել եւ միմյանց բանակում, եթե ծառայում ես Աբխազիայի բանակում, չես ծառայում ռուսական բանակում եւ հակառակը եւ տարբեր այլ գործընթացներ եւ process-ներ են մեկնարկելու դրանից հետո։ Այսպիսին նույն բարեկամներ հիմնական մի շարք զարգացումներ անցնող շաբաթվա ընթացքում կշարունակենք հետևել եւ ներկայացնել ձեզ։ Պինդ եղեք, Աստված պահապան մեր երկրին ու ժողովրդին։